Շնորհակալություն, պարոն Մակարյան, համեցեք։ Շնորհակալություն։ Ցավալի լուր ստացանք քիչ առաջ։ Բանակում հերթական զոհն ունենք խաղաղ պայմաններում։ Չեք կարծում, որ սրա համար պետք է հստակ պատասխանատվության ենթարկվեն պատասխանատուները, օրինակ Սուրեն Պապիկյանը որպես նախարար, ԳШՊ-ը, գուցե այլ անձինք, չգիտեմ, այդ պատասխանատվությունը ազատման տեսքով կլինի կամ որևէ այլ ձևաչափով, բայց այս շարունակական դեպքերը կարծես թե չեն դադարում։ Ալեն Սիմոնյանի մասով առավոտյան ես գրել էի, դուք այսօր հաստատեցիք իր հարսանեկան նվերը, այսպես ասած, կարող եք էլ նվեր չտանել, ոնց որ պաշտոնը։ Ուղղակի զուտ հետաքրքիր գործընկերներս էլ հուշեցին, որ ձեր հարաբերությունները լարված են, ասում են, մի հատ հարցուր բարեշեցիք Ալեն Սիմոնյանի հետ, ոնց ստացվեց, որ պաշտոնին նշանակեցիք, կարգավորվեցին հարաբերությունները, թե չէ, որտեղ ձեր նախորդ պատասխաններից էլ էր զգացում, որ կարծես թե մի բան այն չի, ինչ փոխվեց այս ընթացքում կամ ինչպես համոզեց ձեզ, որ նշանակեցիք նրան ԱԽ քարտուղարի պաշտոնում եւ նրան էլ ոնց որ թե դեսպան եք նշանակում Գրիգորյանին Միացյալ Թագավորությունում։ Եվ մի բան ռուսական սանկցիաների հետ կապված, տեսեք, դուք, ես հիշում եմ ձեր թիմը դեռ նախընտրական շրջանում էլ Սամվել Կարապետյանին գրեթե ազգի դավաճանի պիտակով այսպես մեղադրում էր, որ այ դուք եք անում Ռուսաստանի հետ ձեր կապերը օգտագործելով, որ Լարսում սանկցիաներ են, վատ իրավիճակ է, Ռուսաստանը սանկցիաներ է իրականացնում, բայց ես ձեզ չգիտեմ, դուք տեղյակ եք այդ մարդկանց մասին թե չէ, բայց ուզում եմ հստակ տեղեկություն հաղորդել եւ ակնկալել ձեր գնահատականը։ Տեղյակ եք, որ Ռուսաստանում կան հայեր, Լյուդինգի Արմեն եւ Արթուր անուններով, Լյուդինգ ընկերությունը կարծում եմ հայտնի է, այդ վաճառքով է զբաղված, հիմնականում կոնյակի։ Այդ մարդիկ, ուրեմն, Չեչեն Ակաևի եւ հրեա Գենայի հետ միասին տանդեմ են կազմել եւ խոչընդոտներ են հարուցում հայ գործարարների համար, մասնավորապես Հայաստանից Ռուսաստան կոնյակ արտահանողների համար, սա այն դեպքում, երբ որ անձամբ Ռուսաստանը պետական մակարդակով կոնյակի մասով արգելք, սանկցիա չի դրել, ծաղիկ, չգիտեմ, ձկնամթերք արել է, կոնյակի մասով ազատ էր, բայց այդ մարդիկ, այն նախկինների ձեր բառամթերքով ասեմ, սաշիկի նման փայ են մտնում այդ գործարարների բիզնեսում, պարտադրում են, որպեսզի ստեղծում են պայմաններ այդ Ակաևի մյուսների միջոցով, որպեսզի այդ սելխոզ, այդ նադզորները ռուսական գնան, խնդիրներ հարուցեն, օրինակ, կոնյակ արտադրողների այնտեղի բազաների համար փակեն, լիցենզիայից զրկեն, որպեսզի այստեղից արտադրողները միայն իրենց լյուդինգի միջոցով կարողանան արտահանել եւ իրենց փայ տալ 15-ից 17%-ի չափով։ Դրանք հստակ տվյալներ են, դուք էլ կարող եք ձեր հնարավորություններով ճշտել։ Օրինակ, դուք ինչ եք պատրաստվում անել այս կապակցությամբ, որտեղ նրանք, օրինակ, նույն Լյուդինգի Արմենը նաև Հայաստանի քաղաքացի է, այստեղ կապեր ունի, որպեսզի իրենք գոնե այստեղ չհարվածեն եւ չնպաստեն հայ-ռուսական հարաբերությունների էլ ավելի վատթարացման եւ չհարվածեն հայ արտադրողների բիզնեսին եւ արտահանմանը։ Շատ լավ, հետաքրքիր է, որ տենց պնդումներ եք անում դուք կամ չգիտեմ ով որոշել է։ Ընդհանրապես հետաքրքիր է, որ դուք իմ մասին ավելի շատ բան գիտեք, քան ես ինքը։ Դուք գիտեք ես ում հետ լավ հարաբերություններ ունեմ, ում հետ վատ, ում հետ լարված, ում հետ ինչ խոսացի, ում ինչ խոստացա եւ այլն եւ այլն։ Այդ այն բանի նման է, որ ասում է հիմա սոված եմ, թե քունս է տանում։ Էլ ինչ եք ինձ հարցեր տալիս, գուցե ես գամ ստեղ կանգնեմ, դուք պատմեք ինչ կա, չկա, ես ում հետ տեսա, ում խոսացի, ում հետ լավ հարաբերություններ ունեմ, ում հետ վատ հարաբերություններ ունեմ, ես էլ ինֆորմացվեմ եւ գնամ զբաղվեմ։ Չէ, շատ լավ։ Ես խոսում եմ հարաբերությունների մասին։ Այսինքն չունեմ մեկնաբանություն այս հարցի հետ կապված։ Ես ընդհանրապես ասեմ ձեզ, որ մեր քաղաքական թիմում ես լարված հարաբերություններ չեմ ունեցել, չունեմ եւ չեմ ունենալու։ Կան աշխատանքային հարաբերություններ, այդ աշխատանքը բազում շերտերից է բաղկացած եւ դա նորմալ պրոցես է, իսկ ձեր պատկերացված լարվածությունների մասին խոսք անգամ լինել չի կարող։ Ինչ վերաբերում է Արմեն Գրիգորյանին, ես իրեն աշխատանք եմ առաջարկել վարչապետի աշխատակազմում, ինքը ընդհանրապես պետական ծառայության մեջ առաջիկայում կարծես թե նախընտրում է պաուզա վերցնել, ես ըմբռնումով եւ հարգանքով եմ վերաբերում։ Ես այս փուլում հակված չէ, ինչքան գիտեմ, ինքը ավելի լավ կասի, եթե առիթ ունենաք, բայց գոնե ես աշխատանք, ես ցանկացել եմ, որ ներգրավված մնա պարոն Գրիգորյանը պետական աշխատանքում, այս փուլում նա նախընտրում է դադար վերցնել, ինչին ես հարգանքով եմ վերաբերվում։ Ինչ վերաբերվում է ձեր նշած անձին, ես շարունակում եմ պնդել, որ մասնավորապես ԵԱՏՄ շրջանակներում եղած խնդիրները ծագում են Հայաստանում գործող պատերազմի եռագլուխ կուսակցություններից, դա ակնհայտ փաստ է, եւ հիմա առավել եւս, որովհետեւ կամ նրանց են ինչ-որ բան խոստացել, կամ իրենք են ինչ-որ բան խոստացել, հիմա այնտեղ կա որոշակի լարում, նրանք, ես չգիտեմ ով ում ինչ է խոստացել, բայց ակնհայտորեն այդ խոստումները չեն կատարվել եւ հիմա խոստումների չկատարման պարզաբանումների կոնտեքստում է, որ այս պրոբլեմները առաջանում են, ինչը լուրջ չի։ Ինչ վերաբերում է ձեր նշած մյուս անձերին, պատիվ չեմ ունեցել այդ անձանց անունները լսել, բայց եթե այդ ամեն ինչը ասացիք, առավել եւս Հայաստանի քաղաքացի է, կարծում եմ, որ մեր, եթե այդպիսի դեր դուք էլ հրապարակային կառավարության շենքում այդպիսի հայտարարություն արեցիք, ես կարծում եմ, որ Հայաստանի իրավապահ մարմինները անհամբեր կսպասեն, որպեսզի այդ անձը, որ ինչպես նշեցիք, Հայաստանի քաղաքացի է, Հայաստանի Հանրապետություն մուտք գործի եւ կարծում եմ ձեր հայտարարությունից հետո առավել եւս մեր իրավապահները կհրավիրեն սուրճ խմելու եւ այդ հարցերին պատասխանելու։ Տեսեք, դուք ինչ եք ասում, ես ձեզ մի բան ասեմ, երբ որ դուք ասում եք, օրինակ, ես Հայաստանի Հանրապետության վարչապետ եմ եւ ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում որևէ մեկը չի կարող այդպիսի գործունեություն ծավալել, եթե դա ես չգիտեմ, եթե դա իրականություն է, դա նաեւ հաղորդում է Ռուսաստանի Դաշնության իրավապահ մարմիններին, եւ եթե կարծում եմ, որ Ռուսաստանի Դաշնության իրավապահ մարմիններն էլ ձեր հայտարարության, մենք ուղիղ եթերում ենք հիմա, եթե չեմ սխալվում, ձեր հայտարարության հիման վրա Ռուսաստանի Դաշնության իրավապահ մարմիններն էլ պետք է հետաքննություն սկսեն, թե ով է, ինչ է եւ այլն։ Բայց կներեք, իմ կարծիքով ինչ որ դուք ասում եք, իմ կարծիքով, եթե դա իրականություն է, դա առաջին հերթին վիրավորական է Ռուսաստանի պետության համար, որովհետեւ ես պատասխանատու ձևով ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում որևէ մեկը որևէ մեկի նկատմամբ այդպիսի գործունեություն չի կարող ծավալել։ Դա բացառ որ պահին այդպիսի ինֆորմացիա լինի, Հայաստանի իրավապահ մարմինները եւ գուցե եթե շեմը հատում է իրավապահ մարմինների գործունեության կարձագանքեն, իսկ եթե այլ վարչական մարմիններն էլ էլի կա։ Հայաստանի Հանրապետությունում որևէ մեկը չի կարող այդպիսի բան անել։ Բացառված է։ Չի կարող այդպիսի բան լինել։ Արդեն գործադրեցի նախնական ջանքը, որովհետև էլի եմ ասում, պատիվ չէի ունեցել ձեր նշած անձանց գործունեության հետ առնչվել, բայց քանի որ դուք ինձ այդ պատվին արժանացրիք, ես երկու ուղղությամբ արդեն նախնական ջանքը գործադրեցի եւ կարծում եմ, որ ձեր հայտարարությունների մասին մեր մարմինները ինձ տեղեկանք կտան, թե ինչի մասին եք դուք ասում եւ որ դրվագներն են, որ մենք այս պահի մեր ունեցած տեղեկություններով կարող ենք հաստատել։ Բանակի մասով, այո, ես ասեմ նաև, որ առավոտյան իրադրությունը քննարկել ենք պաշտպանության նախարարի հետ եւ այսօր եւ առաջիկայում կլինեն որոշակի կադրային լուծումներ այն մարմիններում, որոնք անմիջապես պատասխանատու են այդ խնդրի վերաբերյալ։ Ըստ ամենայնի մենք փոփոխություն կունենք, ըստ ամենայնի չէ, ես որոշումը կայացրել եմ արդեն, ռազմական ոստիկանությունում փոփոխություն կունենանք, բարոյահոգեբանական ապահովման վարչությունում փոփոխություն կունենանք եւ նաեւ մանրամասն կվերլուծենք, թե ինչու այդ ուղղությամբ մեր գործադրած ջանքերը մեզ համար ցանկալի արդյունքներ չեն տալիս եւ հետեւությունների կգանք։ Այո, անհատական պատասխանատվություն պետք է լինի։ Ես իմ գնահատականը այն չէ, որ այս իրադրությունում գլխավոր շտաբի պետը եւ պաշտպանության նախարարը բավարար ջանքեր չեն գործադրում այդ խնդիրը լուծելու համար։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։